Clinton հիմնադրա մստեղծվել է Միացյալ Նահանգների նախկին նախագահ Bill Clinton-ի կողմից 2001 թվականի պաշտոնաթող լինելուց հետո։ Այն ժամանակից ի վեր ընտանեկան բարեգործական կազմակերպությունը հավաքել է գրեթե 2 միլիարդ դոլար։ Clinton հիմնադրամը աջակցել է մի շարք նախագծերի Պերուում և Սալվադորում, օրինակ, կազմակերպությունը աշխատել է զբոսաշրջության խթանման և տեղական բիզնեսի զարգացման համար հնարավորություններ ստեղծելու ուղղությամբ։ Հիմնադրամի շնորհիվ Սալվադորի յուրաքանչյուր շրջանում, որտեղ աշխատում է մեր կազմակերպությունը, միջին եկամուտը գրեթե երապատկվել է։ ԱԵՏ-ում կազմակերպությունը ֆինանսավորել է նոր դպրոցի կառուցումը, միաժամանակ մեկնարկելով երկրի տնտեսության զարգացման աջակցող ծրագրեր, կան նաև այլ ծրագրեր։ Լատինական Ամերիկայում նոր կազմակերպությունների միջոցով հնարավոր կլինի բուժաշխատողներ վարձել և գործարաններ վերապատրաստել, նոր ծրագրեր մեկնարկելու և մարդկանց աջակցելու համար, անհրաժեշտ ամեն ինչ մեր ուժերում ենք անում։ Հիմնադրամը նաև աշխատում է առողջապահության և բարեգործության բարելավման ուղղությամբ, հատկապես միավ ՁԻԱՀ-ի դեմ պայքարի և դրանց բուժման ծախսերը նվազեցնելու բնագավառում։ Կազմակերպությունն աշխատում է նաև մանկական, ճարպակալման և այլ վերահսկելի հիվանդությունների խնդրի լուծման վրա, ինչպես նաև գործարկում է կանանց և աղջիկներին աջակցության ծրագրեր։ Charity Watch կազմակերպության վերլուծաբան Դեն Բորոչոկի խոսքերով Clinton հիմնադրամը դրական համբավ ունի։ Նրանք կարողանում են իրենց բյուջեի 88% տրամադրել զանազան բարեգործական ծրագրերի։ Դրամավակի ծախսերը բավական ցածր են՝ $2, $100 հավաքելու համար, իսկ աշխատանքը համապատասխանում է պետական չափանիշներին և միանգամայն թափանցիկ է։ Hillary Clinton-ի նախագահ դառնալու դեպքում հիմնադրամը հավանաբար փոփոխությունների ենթարկվի, սակայն կազմակերպության ներկայացուցիչների համար ամենակարևորը իրենց օժանդակության հաջողության հասած ծրագրերի շարունակական զարգացումն է, անկախ նրանից, թե ով կլինի սպիտակ տանը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։